Ողջույն սիրելի հայրենակիցներ, Նոյան տապանի եթերում ինքնիշխանության ուղի հաղորդաշարն է, որի շրջանակում հյուրընկալել եմ ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Կարո Եղնուկյանին։ Ողջույն պարոն Եղնուկյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, այսօր շատ կարևոր թեմաներ ունենք քննարկելու, հասկանալու, ինչպես նաև մեր հայրենակիցներին տեղեկություններ տալու, նաև հասկանալու, թե ինչ է կատարվում Հարավային Կովկասում, Հայաստանում եւ ընդհանրապես աշխարհում, եւ այս թեմաների շուրջ ուզում եմ առաջինը խոսենք Պուտինի այցի մասին դեպի Ադրբեջան։ Գիտենք, որ ամսի 19-ի եւ 20-ին պաշտոնական այց ունեցավ Պուտինը Ադրբեջան, կիրակի երեկոյան հյուրընկալեց Ալիևը Պուտինին, տեսանք, որ ոչ պաշտոնական ընթրիք ունեցան, այնուհետև երկու շաբթի օրը արդեն պաշտոնական այդ քննարկումների, հրճակագրերի կամ ինչ-որ բանակցությունների օրն էր։ Պարոն Եղնուկյան, ուզում եմ խոսենք առաջին հերթին, հա, խոսենք այդ վարմունքի, Պուտինի վարմունքի մասին, ժեստային, այդ ինչ վարքագից նա ցուցաբերեց, շատ հետաքրքիր էր, որ նա խոնարվեց Հեյդար Ալիևի գերեզմանի առաջ, սրան միացնեմ նաև այն, որ հաջորդ օրը, երբ որ Գրոզնիում էր, Ղուրանը համբուրեց։ Այս սրա մասին սրանից սկսենք, սա ինչ է նշանակում, ունի ինչ որ այս լեզուն, այս վարքագիծը ինչ էր ցույց տալիս։ Իհարկե լեզուն կա, անգլերենում ասում են body language, մարմնի լեզուն, մարմնի շարժուձևը, դեմքի արտահայտությունը, սրանք ամբողջ մասնագետները վերլուծում են եւ հասկանում են, թե այդ body language կոչվածը տվյալ դեպքում ինչ է նշանակում։ Ճիշտ ասած, իմ համար շատ անակնկալ էր, անսպասելի էր, իմ ամենագունավոր երազներում ես այդպիսի բան չէի կարող պատկերացնել, որ Պուտինը պիտի չոքա, սա գիտեք, որոշներ ասում են կզեց, բայց կներեք այդ բառի համար, բայց սա ավելի, որովհետև կզել դա մեջքից է սիշտում, ներքև խոնարվում, ինչպես ճապոնացներն են, չէ, իրենց մոտ դա սովորույթ է, իրենք այդպես են իրեր բարևում, բայց դա գալիս է նաև ասած արևելյան թագավորին, ցարին ենթարկվելու կամ հաջողանալու ձև, եթե հիշում եք պայարների և ցարական ժամանակ, ծնգաչոք ոտկերն էին համբյուրում, այդպես էին կրանում, հիմա նմանատիպ բան արեց Պուտինը գերեզմանի առաջ, Ալիև հոր և կարծեմ մայրն էլ կողմն է թաղված, դա նսեմացման գագաթնակետն է, այսպես ասած։ Գիտեք, ուրիշ բան է, դուք հարգեք այդ մարդուն, գնաք ծաղկը պսակտնեք, գնուխը մի քիչ խոնարեք, ինչպես ու արվում է ընդհանրապես, գնում են ժապավեններն շտկում եւ այլն, չէ, դա հարգանքի պաշտոնական պրոտոկոլային մոտեցում է։ Այստեղ այնպիսի պատկեր էր, որ ցարը Ալիևն է եւ ցար Ալիևը պարտադրել է Պուտինին, որ նա գա իր հոր եւ մոր մոտ խոնարվի։ Պարոն Եղնուկյան, հիշեցնենք նաեւ, որ Ալիևը չգնաց օդանավակայան նաեւ դիմավորելու, ասում էին, թե Հայաստանում ռուսամոլները ասում են, թե այդպես Փաշինյանը չգնաց օդանավակայան, չդիմավորեց Պուտինին, եւ ահա սա է այն, ինչի հետևանքն էր։ Եթե չեմ սխալվում, խոսքը, երբ որ խոսքը գնում է Փաշինյանի մասին, այն ժամանակ էր, երբ որ Գյումրիի ռազմակայան էր, չէ, ինքը Պուտինի իջել, ոչ թե Զվարթնոցից էր, այսպես ասած, նույնիսկ շանս չուներ Փաշինյանը իրեն դիմավորելու, այդպես ասած, բայց այս դեպքում նա իջել է Բաքվի օդանավակայանը, կային ուրիշ պատվիրակություններ իշխանության շրջանակից ներկայացուցիչներ, որոնք
իրեն դիմավորեցին, ես այդքան դրան ուշադրություն չեմ դարձում, չնայած որ այդտեղ կան նրբերանք, այո, չգնաց, չդիմավորեց, տայել սիգնալեր, մեսեջեր, որ դու արժանի չես իմ դիմավորելուն քեզ։ Պետական մակարդակով, այսպես ասած, ինչպես որ կարգն է պահանջում, ինչպես որ պրոտոկոլն է պահանջում, այդպես չեղավ։ Եվ այստեղ որոշ վերլուծաբաններ, մասնագետներ այս գործի, սա մեկնաբանում են որպես Պուտինի նսեմացված և նա գնացել էր այնտեղ ուզողի դերում, խնդրողի դերում։ Հիմա ինչ էր խնդրել, դեռ ամեն ինչը պարզ չէ, նորից ենթադրություններ կարող ենք անել, թե ինչ էր նա Ալիևից խնդրում, բայց եկեք նայենք ինչ վիճակ է։ Հիշեցնենք ներողություն, որ դռնփակ է եղել հանդիպումը։ Այո, եկենք հիշենք, թե Պուտինի շրջապատը միջազգային ովքեր են։ Առաջին հերթին կանգնած է իր կողքին, այսպես ասած, Հյուսիսային Կորեայի բռնապետը, երկրորդը Վենեզուելայի Մադուրոն, երրորդը փաստորեն դարձավ Ալիևը այդ շարքից, որտեղ ես ուրիշ այդպիսի բացահայտ դեպք չեմ մանում, ակա Սրբյան մոտ է Ռուսաստանին հասկանալի պատճառներով և Սրբիայի նահագան վերաբերվում է Պուտինին այլ կերպ, նույնը Օրբանի դեպքում Հունգարիայի, բայց այս դեպքում, որտեղ նա խոնարվում է գերեզմանում, ծնգաչոք է, ոչ թե խոնարվում, այլ թե ծնգի է գալիս, սա ներդրայինս հետո Կադիրովի հետ կապված Խորանի համբրելը, կարող ես մեկնաբանել, որ Պուտինը արդեն գիտի, որ իր ճանապարհը դեպի Եվրոպա փակ է ընդմիշտ, հետևաբար իր միայնակ ճանապարհը դա մուսուլմանական երկրներն են, որոնց հետ ինքը կարող է դեռ կապեր ստեղծել, և դա ինչի համար է այդպես, որտեղ մուսուլմանական երկրներում, քանի որ մեծամասամբ նույնպես բռնապետություն է, մեկ բռնապետ, մեկ ուրիշ բռնապետին հասկանում է, և իրենք, այդպես ասած, քաղաքակիրթ աշխարհի ձևով չեն մոտենում մեկը մյուսին, իրենք մոտենում են իրար, այդպես նսեմացնելով և նսեմացված վիճակով, օրինակ երբևիցե, եթե նա գնար Գերմանիա կամ Ֆրանսա կամ Անգլիա, իրեն այդպես չէին վարվի, որ Անգլիայի մասին արի թագուհու գերեզմանի առաջը ծնգաչոք խոնարվի, բայց մուսուլմանական աշխարհում, որը նաև մեծ հաշվով բռնապետական աշխարհ է, այնտեղ դա սովորական երևույթ է, այնտեղ ուժեղը իշխում է և ուժեղը թույլին ասում է, որ այսպես պետք է անես։ Սա դա էր, դա բացահայտ էր, և մանավանդ նորից եմ ասում, Ղորանի համբյուրելը Կադիրովի մոտ, նա մեսիջ է ուղարկում արևելյան աշխարհին, կամ այսպես ասած մուսուլմանական աշխարհին, որ ես խաչ եմ քաշել Եվրոպայի և քաղաքակիրթ աշխարհի վրա, ես ձեր հետ եմ, մոնղոլը, թաթարական հորդայի մաս եմ կազմում ես Պուտինը։ Պուտինը այսօր այդ մոնղոլաթաթարական հորդայի ներկայացուցիչ է, և ինքը նույնիսկ պատմական իրավունք ունի դա ասելու, որտեղ մենք գիտենք, որ Ռուսաստանը և ռուս ժողովրդի գենետիկայի մեջ ինչքան կա այդ մոնղոլաթաթարական արյունը և իրենց սովորույթները։ Ընդհանուր այդ ցարական մոտեցումը, դա մոնղոլաթաթարական մոտեցումը, դա եվրոպական թագավորների մոտեցումը չէ, հետևաբար դա շարունակություն է, և այստեղ զարմանալու բան չկա, ես իհարկե չէի, ինչպես ասես, ես չէի սպասում, որ նա այդպես կխոնարվի։ Իսկ ինչ էր հարցը, թե ինչ էր ուզում Ալիևից Պուտինը։
Թույլ տվեք, այստեղ ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ քննարկվել է հիմնականում ուրեմն Սյունիքով հաղորդակցությունների ապաշրջափակման հարցը, այնուհետև Պուտինը հայտարարեց, որ կարող է միջնորդել, որպեսզի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատումը կատարվի, հղում արվեց նոյեմբերի 9-ի փաստաթուղթը 20 թվականի այդ համաձայնագիրը եւ դեռ 22 թվականների ինչ համաձայնության, երակողմ համաձայնության մասին էր, խոսենք սրա մասին, պարոն Եղնուկյան, եւ այդ ընթացքում նաեւ կուզեմ նաև մենք ճշտենք, եթե խոսում են նոյեմբերի 9-ի, հա, 20 թվականին ձեռք բերված այդ պայմանավորվածությունների մասին, դուք կխոսեք դրա մասին, բայց խնդրում եմ հիշենք նաև այն, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթով կետերից մի քանի կետ կա, համենայն դեպս երկու կետ կա, որ առ այսօր Ռուսաստանը որպես կողմ, որպես Պուտինը իր բարերով ասաց, ես եմ գրել այդ թուղթը, իր կողմը չպահեց, բայց արի ուտես Ալիևի հետ այս անգամ երկկողմանի հանդիպում են ունենում եւ հետո մի հատ էլ ասում է, ես կգնամ Փաշինյանի կասեմ, ինքը ինչ ենք զրուցել։ Դե իրականի ինքը չի գալու Հայաստան եւ Փաշինյանին չի ասելու, հերակակարքով կասի կամ իր սազանդարների միջոցով նա կասի, նա ռիսկ չի անի Հայաստան գալ, քանի որ իմ կարծիքով Փաշինյանը նրան խնդրել է, որ չգա, որովհետև եթե նա Հայաստան գա, Փաշինյանը ունելու է շատ անգերանելի դրության մեջ։ Դա է պատճառը, թե Ռոմի ստատուտի պահն է։ Պատճառը այն Ռոմի ստատուտի կապված, որ անգերանելի դրությունն է, որ Հայաստանը պետք է իրեն ձերբակալի, եւ եթե Հայաստանը չձերբակալես իրեն, ուրեմն Հայաստանն էլ է որոշում, որ իրենք մոնղոլա-թաթարական հորդայի հետ են համագործակցում եւ մոռանում են Եվրոպային, մոռանում են Ռոմի ստատուսը, մոռանում են Հագայի որոշումները, մոռանում են եւ այլն եւ այլն, բայց բոլոր մեղադրանքները, որ դրվել են հենց անձամբ Պուտինի նկատմամբ, որտեղ կա իր ձերբակալության հրաման։ Հիմա ինչ վերաբերում է նոյեմբերի 9-ի, դուք նշեցիք երկուսը, կարծեմ ի նկատի ունեիք երկու կետերը, ոչ են կատարվել, մեկ որ Ռուսաստանը պետք է անվտանգությունը ապահովեր, ոչ չի արել, բերձերի միջանցքը պետք է բացմնար, բազմաթիվ անգամներ նրանք չեն արել իր իրենց պարտականությունը, եւ իհարկե երկրորդ կետը, որ իմ մտքով անցնում եւ վստահ եմ հայրենակիցների մտքով անցնում է, ովը չի մոռացել, որ մենք ունենք գերիներ, եւ այդ գերիների մասին դժբախտաբար այս կոլաբորացիոնիստ իշխանությունը, որ մենք ունենք այսօր Հայաստանում, ձայն չի հանում գերիների մասին, իսկ պահանջում էր, որպեսի ինքնիշխան մի պետություն, դա առաջնահերթան էր, այնտեղ բանակցելու ոչ մի բանակցություն պետք չլիներ Ադրբեջանի հետ կամ Ռուսաստանի հետ, մինչև գերիների հարցը չլուծվեին, սա պետք է լիներ նախապայման, որովհետև եթե մենք խոսում ենք նոյեմբերի 9-ի այդ համաձայնագրի վերաբերյալ, պայմանագիր չէ, համաձայնագիր, այդ համաձայնագիրը թղթի կտոր է, որը արժեք չունի, բայց նա այնքան արժեք ունի, իշքանով որ ստորագրողները նրան արժևորում են։ Հիմա հասկանալի է, որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը պետք է արժևորեն եւ պետք է թմբկահարեն միայն այն կետերը, որ իրենց է, իրենց շահերից են ելնում, եւ իրենք չեն թմբկահարելու այն կետերը, որ իրենք խախտում են կատարել։ Այդ կետերի վերաբերյալ այս Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պետք է ամեն օր, ամեն ժամ, ամեն միջազգային աճաններում բարձրացնել գերիների հարցը, եւ բացի դրանից պետք է այդ համաձայնությունը համարվեր ոչ այլևս գոյություն ունեցող կամ ուժ ունեցող համաձայնագիր, քանի որ ամենակարևոր կետը, որը ռուսերը պետք է ապահովեին Արցախի ժողովրդի եւ Արցախի անվտանգությունը ընդհանրապես, Արցախի անվտանգություն որպես տարածք, իսկ Արցախի ժողովուրդը որպես ժողովրդի իրավունքը, եւ դա չի արվել։ Հետեւաբար, երբ որ մի կողմ երակոմ պայմանավորվածության մի կետ չի կատարում, այլևս այդ փաստաթուղթը ուժ չունի,
կամ ուժ պետք չէ ունենալ, եւ դա առիթ էր Հայաստանի կողմին ասել, որ մենք այլևս չենք ենթարկվում այդ համաձայնության, որովհետեւ դուք այսինչ կետերը չեք կատարել։ Բայց մեր իշխանությունները, չակերտների մեջ եմ աշում, իրենք համագործակցում են թուրք-ռուսական տանդեմի հետ, եւ մինչ օրս այդ ազդեցությունը զգալի է եւ տեսնում ենք։ Ճիշտ է, արևմուտքի ճնշումը Հայաստանի իշխանությունների վրա, մանավանդ Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների ճնշումը բացահայտ երևում է այս մանավանդ Զանգեզուրի հարցում, այն որ արևմուտքը կրկնում է երկու շատ կարևոր նախադասություն։ Առաջ երբ որ դեռ արդեն չէր դատարկվել Արցախը, ասում էին, որ Արցախի խնդիրը լուծված չէ։ Երբ որ մի խնդիր է, որ պետությունը, պետտեպը կամ ով որ ասում է, որ այս խնդիրը լուծված չէ, նշանակում է, որ այդ խնդրին լուծում պետք է տրվի։ Եվ եթե դու այդ խնդրին լուծում չես տալիս եւ փորձում ես շրջանցել այդ հարցը, իրենք քեզ ամեն անգամին պետք է հիշեցնեն, որ Արցախի հարցը լուծված չէ։ Դրան ավելացավ նաև էթնիկ զտման ենթարկված եւ որոշ մասնագետների կարծիքով նաև գենոցիդի ենթարկված ժողովրդի արդեն մարդու իրավունքների հարցը, եւ այնտեղ նույնիսկ արևմուտքը ասում է, որ Արցախի ժողովրդի վերադարձի հարցը պետք է լուծվի։ Իսկ ինչպես մենք տեսնում ենք, այդ միջնորդ ձևացող կամ միջնորդ է ուզում լինել նորից Ռուսաստանը, այս երկու հարցը երբևիցե չի բարձրացնում։ Ռուսաստանը երբևիցե չի ասում, որ Արցախի հարցը լուծված չէ, հակառակը ասում է, Արցախի հարցը լուծված է, Արցախը Ադրբեջանի մաս է, վերջ։ Եվ երրորդը, իրենք ոչ մի անգամ չեն խոսում Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի մասին։ Դեռ սա ավելացրած այն խնդրին, որ իրենք չեն կատարել իրենց պարտականությունը նոյեմբերի 9-ի համաձայնությամբ ապահովելու, և չեն կատարել գերիների վերադարձի հարցը։ Դրա փոխարեն, պարոն Եղնուկյան, իրենք այդ հանդիպումից հետո արդեն պաշտոնական հայտարարություն արվեց Ռուսաստանի Դաշնության կողմից, որ իրենց բարերով ասած Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոսություն է բացվելու։ Սա ուղղակի ինչ կարող ենք ասել, մեր դաշնակցի կողմից լկտի պահվածք չէ։ Իհարկե լկտի, որովհետև իրենք փաստորեն ուզում են բացեն մի տարածքում հյուպատոսություն, որի այդ տարածքի պատկանելությունը դեռ վեճի առարկա է, եւ այն որ արևմուտքը ասում է Արցախի հարցը դեռ լուծված չէ, դա նշանակում է, որ այդ վեճը դեռ լուծված չէ, թե ում է պատկանում այդ տարածքը եւ ինչ ստատուս նա պետք է ունենա։ Կարող է ասեն պատկանում է Ադրբեջանին, բայց ինքը լինում է ավտոնոմ։ Օրինակյալը դա ստատուս է, չէ՞, բայց դա այն որոշված չէ։ Որտեղ Ադրբեջանը ասում է 9 է ու վերջ, Ռուսաստանը ասում է այո, Ադրբեջանին է եւ վերջ, եւ մայլի պատուսուն է բացում վաբերացնելով կամ ամրապնդելով Ադրբեջանի ասածը, որ սա նայեք, ես ձեզ օրինակ բերեմ, այնքան ժամանակ մինչև 20-ի պատերազմը, այնքան ժամանակ, որ Արցախը հայկական վերահսկողության տակ էր որպես տարածք, Միացյալ Նահանգները եւ եվրոպական մյուս պետությունները ասում էին, որ դա վիճելի տարածք է, բայց իրենք ոչ մի անգամ այնտեղ հյուպատոսություն կամ նույնիսկ դեսպանի մակարդակով կամ պետական մակարդակով այցելություն չի եղել Արցախ։ Միացյալ Նահանգների դեսպանատանից ոչ մեկ չի գնացել Արցախ, բայց դուք հիշում եք, թե դեսպան Ստեյսին քանի անգամ գնաց Զանգեզուր, Սյունիք եւ Արցախուրդ, անձնական Արցախուրդ եւ այլն եւ այլն, բայց Արցախ ոչ չեն դրել, որովհետեւ այդպես է վարվում ան կողմնակալ միջնորդը։ Իսկ քանի որ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսան լինելով Միսկի խմբի
երեք անդամից երկուսը իրենք երբևէ թե չեն խախտել այդ պայմանը։ Իսկ Ռուսաստանը հիմա, այսպես ասած, լղդիաբար, ցինիկաբար խախտում է այդ բանը։ Սա է։ Պարոն Եղնիկյան, կարող ենք ասել, որ Պուտինի այցը Ադրբեջան դա ուղիղ նշան էր նրա, որ հարավային Կովկասում Պուտինը, Ռուսաստանը դավաճանեց իր դաշնակցին և արդեն Հայաստանին որպես դաշնակից մերժում է և փոխեց դաշնակցին։ Դա նորություն չէ, միջանոց շուտ է դարվել։ Չէ, արդեն պաշտոնական, որովհետև ինչ որ այս ասել, որ ես կգնամ Փաշինյանին կասեմ այն պայմանավորվածությունները, որ ունեցել ենք, ուղիղ հենց այն նշանն է, ուղիղ ազդակն է եւ խոսքն է, որ Հայաստանի Հանրապետությունը, որը ցավոք սրտի առայժմ ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը, որևէ ձայն չունի եւ այստեղ Պուտինը ինքն է, Պուտինն ու Ալիևը իրենք են որոշում, պետք է ապաշրջափակում լինի այդ հաղորդակցությունների, չգիտեմ, այդ պայմանավորվածությունները, սա ինչի մասն է, էլի։ Սա, ասեմ ձեզ, իրենց վերջի ճիշտն է, քանի որ Ռուսաստանը հասկանում է, որ ինքը չունի այդ քաղաքական կշիռը, որ կարողանա ազդել պրոցեսին, սա իրենց վերջի ճիշտն է, եւ սա ես ավելի շատ վերադառնալով Պուտինի կերպարին այդ օրը, սա ոչ թե այնքան հոխորտանք էր Հայաստանի նկատմամբ, որ այսպես կամ այնպես ինքը թելադրողի դերում չէ այլևս, ինքը ցույց տվեց, որ ինքը գնացել է այնտեղ ենթակայի դերում, իսկ երբ որ նա արդեն ենթակայի դերը, դու հարց դաս, ում է նա ենթարկվում, նա պաստորին ենթարկվում է Ալիևին, հիմա եթե նա ենթարկվում է Ալիևին եւ մենք հասկանում ենք, որ Ալիևի ետևին կանգնած է նաեւ Էրդողանը Թուրքիայով, այսօր տուրանական ծրագիրը, որ իրենք, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ավելի շատ Թուրքիան ուզում են իրականացնել, Ադրբեջանը ավելի շատ խաղացող է, քան ստե լոկոմոտիվն է, լոկոմոտիվը տուրանական ծրագրի, դա Թուրքիան է, իրենք հիմա արդեն ուզում են ասել, որ այս տարածքը մենք ենք, սա մեսեջեր աշխարհին, որ մենք ենք այստեղ իշխում, մենք նույնիսկ Պուտինին ենք ասում, թե նա ինչպես պետք է վարվի, եւ սա այն նրա ապացույցն է, որ մենք տարիներ շարունակ ասում էինք, որ Ռուսաստանը այս տարածքից, հարավային Կովկասից պիտի հեռանա, եւ իրենք հեռանալով հարավային Կովկասը հանձնում են Թուրքիային կամ թուրքական աշխարհին, հիմա թուրքական աշխարհի մեջ մտնում է Ադրբեջան եւ Թուրքիա, ինչպես իրենք կբաժանեն, դա արդեն իրենց բանն է, բայց սա են իրենք անում, եւ այս հանձնումը ստանալ, հանձնելը կատարվում է մեր աչքի առաջ, եւ ցավալի նա է, որ 5-րդ շարասան որոշ ներկայացներ Հայաստանում դեռ բաղավում են իրենց կոկորտից, արդեն են չեն կմանում, ինչպես ասեն, անտրամաբանական բաներ, որ իբր թե Թուրքիան մտնում է հարավային Կովկաս արևմուտքի հովանավորության տակ, եթե չեմ սխալվում, այսպես կոսպաս Շամազանով նախկին պատգամավոր ՀՀԿ-ից այդպիսի բաները ասում, որ սա արևմուտքի ծրագիրն է Թուրքիային մտցնել հարավային Կովկասը։ Ես կուզենի հարցնել այդ պարոն Շամազանովին, իսկ ով բերեց ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիային Արցախի ազատագրված տարածքները, մեր կողմից ազատագրված, իսկ հիմա արդեն Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքները, ով բերեց Թուրքիային եւ միասնական շտաբ ստեղծեցին Ռուսաստանի հետ միասին, ռուսն ու թուրքը ուրեմն շտաբ են ստեղծում, ռուսը շտաբ է ստեղծում ՆԱՏՕ-ի անդամի հետ միասին, իր հոժար կամքով, իր հրավերով, իր համաձայնությամբ, եւ այս մեր 5-րդ շարասան բթամիտ ներկայացուցիչները սա վերադրում են, որ արևմուտքի ներխուժումն է։ Պարոն Եղնուկյան, Լավրովի հայտարարության մասին խոսենք մեջբերում։
Հայաստանի Հանրապետությունը սաբոտաժի է ենթարկում Սյունիքով հաղորդակցությունների վերաբերյալ Փաշինյանի ստորագրած համաձայնագիրը։ Սա ասել է Լավրովը, արդյոք սա Ռուսաստանը կանաչ լույս չի տալիս Ադրբեջանին հարձակվելու Հայաստանի վրա, որովհետև եկեք հիշենք, որ շաբաթներ առաջ, մոտ 20 օր առաջ, երբ այդ նորից հանդիպում եղավ Ադրբեջանի եւ Հայաստանի ներկայացուցիչների միջև, Ամիրբեկով Ադրբեջանի կողմից հայտարարեց, որ որոշակի ժամանակով սառեցվում է այս ենթակառուցվածքների ապաշխարման ժապակման հարցը։ Հիմա արի ուտես, որ Լավրովը պաշտոնական հայտարարություն է անում, որ իբր Հայաստանի Հանրապետությունը սաբոտաժի է ենթարկում։ Իհարկե ես սրանով այնպես չէ, որ ներկայիս իշխանությունների, մենք գիտենք իրենց քաղաքականությունը եւ հետեւանքները, բայց կուզեմ այս սրա մասին խոսենք։ Ինչ է սա ցույց տալի, հայտարարություն Ամիրբեկովի կողմից, հայտարարություն Լավրովի կողմից, ինչ որ անհասկանալի մի բան։ Ամիրբեկովի հայտարարությունը դա արևմուտքի ճնշման տակ Ադրբեջանը հասկացավ, որ եւ ոչ միայն արևմուտքի, նաեւ Իրանի ճնշման, որովհետեւ Իրանը շատ ավելի կոշտ պատասխաններ տվեց, Իրանը սպառնում է ռազմական գործողություններ կատարել, եթե սահմանները խախտվեն։ Իսկ այստեղ նաև բարախաղ կա ռուսերի եւ ադրբեջանցի հաղորդակցություններ կոչվածը, հաղորդակցությունը հասկացվում է ճանապարհ։ Իսկ իրենք հաղորդակցություն ասելով հասկանում են միջանցք։ Ես ուրիշ անգամ առիթ է եղել, շատ մաչելի լեզվով ասեմ, հիմա կարկնեմ, երբեք ավելորդ չէ եւս մեկ անգամ կարկնել, որ միջանցքը նշանակում է էքստերիտորիալ տարածք։ Իսկ ինչ է էքստերիտորիալ տարածք? Դա նշանակում է, որ այդ տարածքը, որտեղով այդ ճամփան անցնում է, եւ ինչպես որ Բերձորի դեպքում պետք է ներ 5 կիլոմետր լայնությամբ, այդ տարածքը չի ենթարկվում այդ ճանապարհը օգտագործող երրորդ կամ չորրորդ կամ երրորդ երկրին։ Այդ տարածքը ներողություն, միջանցքի դեպքում այդ տարածքը ենթարկվելու է Ադրբեջանի կամ մեկ այլ պետության ենթակայության եւ ոչ Հայաստանի։ Բայց եթե խոսում էին, ներողություն ընդհատում եմ, 20 թվականի ձեռք բերված համաձայնությունների մասին, ապա ըստ 20 թվի համաձայնագրի պետք է Ռուսաստանի Դաշնության այդ սահմանապահ ծառայողները լինեին այդ միջոցով։ Այո, բայց դա նորից հստակ չի այնտեղ համաձայնության մեջ, որտեղ իրենք այնտեղ միջանցք բառը չեն օգտագործում եւ չեն բացատրում, թե միջանցք ասելով իրենք ինչ են ուզում ասեն։ Էքստերիտորիալ բառը չկա, որը իրավաբանորի միջազգային օրենքով պահանջվող տերմին է, որտեղ եթե դու ուզում ես միջանցք, որը պետք է ՖՍԲ-ն կամ Ադրբեջանի զինված ուժերը ղեկավարեն, դա դառնում է էքստերիտորիալ, որին գոնե այդ ծուրումուր պայմանագիրը, որ ստորագրել էին, համաձայնագիրը չի պարտադրում կամ ենթադրում, որ այնտեղ լինելու է այդպիսի միջանցք։ Հետևաբար խոսքը գնում է հաղորդակցությունների մասին։ Հաղորդակցությունները իրենցից միայն պատկերացնում եք գնացքի գից, ավտոյի ճանապարհ, եւ ավտոյի ճանապարհը մենք հիմա ունենք այդպիսի ճանապարհ մեզ կապող Վրաստանի հետ կամ Իրանի հետ, չէ՞։ Կարում ենք մենք մեղրիով գնալ Իրան եւ հետ գալ այդ ճանապարհը, սահմանից Էսկոմ իրանցիներն են հսկում, մեր կողմը Հայաստանի ոստիկանությունը ԱԱՑ-ն եւ այլն, չնայած որ Ռուսաստանի ՖՍԲ-ն այնտեղ ներկայացում ունի սահմանին։ Հիմա իրենց բարախաղը եւ այս մանիպուլյացիան, որ այդ համաձայնագրով պետք է հաղորդակցությունը բացվեն, թե ին պատասխանս, ես պատասխանում եմ այս դեպքում Նիկոլ Փաշինյանի փոխարեն, ասելի հա, բացենք հաղորդակցությունները, ի՞նչ խնդիր կա, ճամփա եք ուզում, շատ լավ կանցնեն, ադրբեջանցին կմտնի Հայաստանի տարածք, կվճարի տուրքը, մենք կստուգենք իր մեքենան, մենք ամբողջ գնացքը կբեռնաթափենք, կստուգենք, թե դուք ինչ բեր եք փոխադրում,
Եթե այնտեղ կան ռազմական նյութեր, չենք թույլ տա։ Եթե դուք ալյուր եք ուղարկում Թուրքիա Ադրբեջանից, թույլ կտանք։ Եթե նավթ եք ուղարկում, տարիֆները շատ ավելի բարձր լինեն ու նավթի համար։ Եթե որ ուզենք, չենք թույլ տա։ Մեր սուվերեն տարածքով ինչ որ անցնում է, մենք երբ ուզենք թույլ կտանք, երբ ուզենք թույլ չենք տա։ Եվ սա չի ենթարկվում վերահսկողության մեկ այլ կողմին, եթե իհարկե չկա համաձայնություն։ Օրինակի համար, եթե Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնության գան, որ ադրբեջանական գնացքները պետք է սրընթաց Սյունիքով մտնեն Նախիջևան և հայերը իրավունք չունեն ոչ մի բան այնտեղ անելու, ստուգելու և այլն, դա արդեն դառնում է նույն ինչ իմ ասածս էքստերիտորիալ տարած, դա արդեն դառնում է միջանցք, ոչ թե հաղորդակցության ճանապարհներ։ Հաղորդակցությունը նույնս եմ կնկնում, հասարակ ճանապարհ է, կանցնես սահմանը, Բավրայից մտնում ես Վրաստան, չէ, անցնում ես սահմանը, ստուգում ես սահմանապահը, թույլ է տալիս, անցնում ես, թույլ չի տալիս, չես անցնում, վերջ։ Պարոն Եղնուկյան, այդ հանդիպումից հետո կարևոր մի հայտարարություն էլ արվեց արդեն պաշտոնական, քիչ հետո դրանք անցնեմ, բայց ուզում եմ, քանի որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության կողմից արձագանք եղավ Լուկաշենկոյի հայտարարությանը, ով ասել էր, մեջբերում եմ խոսքը, ում են պետք հայերը, բացի մեզանից, ոչ ոքի, Հայաստանը թող զարգացնի իր տնտեսությունը և կենտրոնանա իր ռեսուրսների վրա, ինչ Ֆրանսիա, ինչ Մակրոն։ Ուզում եմ նաև հիշենք, որ նման մի արտահայտություն Ելցինն էր արել, ասելով Կուդադենուց Արմյանի, հիմա հետաքրքիր է, Լուկաշենկոն առիթից օգտվեց, ինչ կատարվեց, գիտենք, որ Լուկաշենկոն և Պուտինը, և Լուկաշենկոն, և Ալիևը միանշանակ Փաշինյանին կարող են ցանկացած կերպ դիմել, բայց սա արդեն հայ ժողովրդին է նսեմացնում, պարոն Եղնուկյան, և… Այս նսեմացումը նոր չէ, սա շարնակությունն է այն նսեմացման, որ մենք ենթարկվում ենք 20-ից հետո, մինչև 20-ին է կար նսեմացում, որտեղ օրինակի համար Ռուսաստանը թույլ չտվեց, որ ավելի մեծ դիամետրով գազատարը դրվի Իրանից դեպի Հայաստան։ Եվ Ռուսաստանը ստիպեց Քոչարյանին կամ չստիպեց Քոչարյանին, կաշառեց, վախեցրեց, կարևոր չէ։ Եվ Քոչարյանը համաձայնվեց, որ ավելի փոքր խողովակներ, սա նսեմացում էր, սա ոչ թե միայն նսեմացում էր Քոչարյանին, դա նսեմացում էր հայ ժողովրդին, որովհետև ով իրավունք ունի մեզ թելադրել, թե մենք ինչպես պետք է վարվենք, ու մետ ենք ընկերություն անում, ու մետ չենք անում, ու մենք ենք դաշնակից, ու մետ դաշնակից ենք, ու մետ եմ ես առևտուր անում, ու մետ չեմ անում, սա ոչ մեկի գործը, սա Հայաստանի ինքնիշխան պետության իրավունքն է, դժբախտաբար մենք ինքնիշխան պետություն չունենք, սա է դժբախտությունը, և քանի որ մենք Նիկոլ Փաշինյանի կերպարով ունենք մի, ինչ բարոկտագործեմ, որ շատ վիրավորական չլինի, բայց տեղին լինի, վիժվածք, չէ, ստեղ վիժվածք է կարող, վիրավորական չէ, այն է մարդ, որը նսեմացված մարդուն ինչ են ասում, ոչնչություն է, որը երեսին թքում են, ասում է անձրև է գալից, իրեն ասում են, որ դու ով ես, ինքը չի ասում, որ դու ով ես, որ ինձ իտենց ես ասում։ Պարոն Եղնուկյան, բայց դուք հիմա ասում եք… Ինձ է տղայական բանը չկա մեջը։ Բայց ժողովուրդը այս ամենը տեսնում է, այս ամենը լսում է, չէ, բայց ոտքի պետք է կանգնի, չէ, և իրավունքների տերը դառնա, ուղիղ կառավարության շենքի առաջ պարտադրի, որ Հայաստանը դուրս գա իր ԱՏՄ-ից, ՀԱՊԿ-ից և ընդհանրապես ԱՊՀ-ից, հիմա էլ փաստացի մենք տեսնում ենք, որ ԵԱՏՄ-ը և այդ ՀԱՊԿ կազմակերպությունները, որի մեջ Հայաստանը կա, փաստացի չէ, այնտեղ միայն այդ այնպիսի պետություններ են, մուսուլմանական պետություններ, որ բացարձակ հարգանք չկա հայերի նկատմամբ, և հիմա էլ տեսնում ենք, որ Պուտինը գնում է Ղուրանն է համբուրում, այստեղ արդեն այնքան
բանը վաստանում, որ արդեն ծնկի է գալիս, իսկ մենք դեռ շարունակում ենք այդ ծնկաչոք, այ Ալիևի եւ Հապկի այդ ԵԱՏՄ-ի առաջ այդ ծնկա արդեն կարելի այդպես կարագրել, այդ երկրների առջև ծնկաչոք լինող Պուտինի ծառան մնալ եւ մենք ժողովրդով մեր կամքը կամ արտահայտությունը պետք է վերջո ցույց տանք։ Եվ դա լինելու է իմ կարծիքով, ասեմ ձեզ, որ դա շատ մոտ էր, որ այդ կամարտությունը ժողովրդի պարտադրվեր այսօրվա դավաճան իշխանությունների, սակայն սրբազանը չգնաց այդ քայլին, հունիսի 12-ի մասին է խոսքը, չգնաց այդ քայլին հասկանալի պատճառներով, որովհետև տեղեկություններ կային, որը Սրբազանը տեղյակ էր դրամասին, հետո ավելի պարզ եղավ, որ իշխանությունները Նիկոլ Փաշինյանի հրամանով պատրաստ էին այրուն թափել այդ օրը ժողովրդի, այն որ 30 քանի դռնակ նետեցին, դա դեռ ծաղիկներն էր, իրենք հատուկ ջոկատայինները Դեմիրճյան փողոցում հավաքված պատրաստ էին ժողովրդի վրա կրակելու, եւ կկրակեին, ասեմ որ անպայման կկրակեին։ Հիմա ինչպես է այսպիսի սիտուացիան, սա պատային սիտուացիա է որոշապով, ինչպես է այսպիսի պատային սիտուացիան հաղթահարվում։ Հաջորդ հավաքը, որ հրավիրվի, ես վստահ եմ, որ նոյեմբերի 9-ից ավելի շատ ժողովուրդ է լինելու։ Մայիսի 9-ից ավելի շատ ժողովուրդ է լինելու, որտեղ մենք ինչպես գիտենք, այդ ժամանակ էր ամենաշատը, հետո քիչ-քիչ քչացավ։ Քչացավ, որովհետև այդ ժողովուրդը իսկապես սպասում էին, որ իրենք պիտի այդ օրը իշխանապողություն անեն։ Դա ժողովուրդ։ Ինչ հիմքով եք համոզված դրանում, պարոն Երևանյան։ Այդ օրը ժողովուրդը դա էր ուզում, եկել էին ինչ։ Չէ, որ ասում եք սեպտեմբերի, սեպտեմբերի վերջ, երբ որ վերաակտիվացումը։ Երկու պատճառ կա։ Երկու պատճառ, որ կարծում եմ դա կլինի։ Առաջի պատճառը, որ մեր խնդիրները ոչ մեկը, որ կային ամսի 9-ին, որ ամիսներն ոչ այս մայիսի 9-ին, այն խնդիրները, որ կային մայիսի 9-ին, այդ խնդիրները հիմա էլ կան եւ դեռ մի բան էլ ավել։ Լրացում անենք ներողությունը պարոն Եղնուկյան ընդհատելու, երեկ Փաշինյանը Արարատի մարզ էր գնացել եւ Տիգրանաշեն չի այցելել, որպես արդեն հանձնվող տարածք, այսինքն նա Տիգրանաշենը համարում է ոչ Հայաստանի տարածք եւ իրավունք չունի փաստորեն ստացել։ Նա ժողովրդին պատրաստում է ենթագիտակցաբար, որ նրանք արդեն Տիգրանաշենից ձեռք քաշեն, այսպես ասած։ Հիմա գալով երկու պատճառներին, որ վստահ եմ, որ այդ երկու պատճառով նորից ժողովուրդը կհավաքվի, մեկ, որ այդ խնդիրները ոչ թե լուծվել են, այլ թե խնդիրների վրա ավելացել են, հետեւաբար երբ որ խնդիրը լուծված չէ, դժգոհությունը չի վերացել, հակառակը ժողովրդի մեջ այն դժգոհությունը, որ կար ամսի 9-ին, հիմա շատացել է։ Երկրորդ պատճառը, սա նաև հարցումներն են, իշխանական հարցումները, ոչ իշխանական, տարբեր կազմակերպությունների կողմից պատվիրված հարցումները, որ կատարվում են Հայաստանում, բողոքողների թիվը շատացել է, այսպես ասած ճակերտներից բողոքականների թիվը շատացել է, դժգոհությունն է շատացել հասարակության մեջ, դժգոհողների թիվը, որտեղ մարդիկ կային, որոնք դեռ այսպես ասած երկու կողմ էին, չէին կողմնորոշվում, քանի Նիկոլ Փաշինյանը ինչքան շատ նսեմացնում է այս ժողովրդին, այնքան շատ այդ բողոքավոր խմբի քանակը մեծանում է, հետեւաբար եթե հարցը չի լուծվի եւ բողոքավորները շատացել են, այնպես որ պետք է որ կրկնվի, ծա տրամաբանություն է, իհարկե ես ենթադրում եմ, բայց իմ ենթադրությունս հիմնված է կոնկրետ իրադարձությունների եւ փաստերի վրա, շատացել են բողոքավոր կողմը, եւ եթե նրանք շատացել են, եթե այն ժամանակ 10 հոգի էր, հիմա 15 հոգի է լինելու։
Իրադարձությունը եւ փաստ ասեցիք սեպտեմբերի 1-ից արդեն տաքսիստները, ովքեր որ տաքսի են վարում, անկախ նրանից անհատական տաքսի կամ ընկերության տաքսի է, պետք է հարկ վճարեն։ Արդեն իսկ գիտենք, որ Հայաստանում մարդիկ, եթե աշխատանք չեն կարողանում գտնեն, գոնե տաքսին կա ու կա, ու արի տես տաքսիստները որքան շատ են, եւ ստացվում է սեպտեմբերի 1-ից նաեւ իրենք են բողոքավոր։ Եվ ուզում եմ խոսենք նաև մի խնդրի մասին, պարոն Եղնուկյան, մենք գիտենք, որ այսպես կոչված օպտիմալացման այդ ծրագրի շրջանակում տարբեր քաղաքներում, Չարենցավան քաղաքում, Վարդենիսում մի փոքր այլ էր, փակվեցին անձնագրային բաժինները։ Եվ մենք արդեն 3 տեղեկություն ունեցանք, տեղեկություն տարածվեց, որ այդ անձնագրային բաժինները, որոնք օպտիմալացվել, օրինակ Չարենցավանում բաժանմունքը, անձնագրային բաժանմունքը փակվել է, տեղափոխվել է Հրազդան, եւ այդպես Վարդենիսում փակվել է, տեղափոխվել է Մարտունի։ Հիմա ստացվում է արդեն տեղեկություն կա, եւ ասեմ, որ եթե դուք Google-ում էլ գրեք, այսպես ասեմ, կբերի այդ տեղեկությունը, որ մարտից, 2025 թվականի մարտից համացանցում արդեն այդ տեղեկությունը կա, որ մարտ ամսից անձնագրային բաժանմունքի ամբողջ ծառայությունը հանձնվում է մասնավորի։ Մենք գիտենք, որ անձնագրային այդ բաժանմունքի ծառայությունը պատկանում է ներքին գործերի նախարարությանը։ Հիմա իրենք պատճառաբանում են, որ իբր չունեն այդքան ռեսուրսներ, իբր որ ամեն ինչը հին է, չեն կարողանում լավ աշխատեն, եւ դա է պատճառը, որ տենդերը արդեն հայտարարվել, եւ նշվում է, որ այլ երկրից են լինելու, իհարկե երկրները չի նշվում, բայց օտարերկրա դրանք ուրեմն մասնավոր ընկերություններ են լինելու, որոնք ապահովելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անձնագրային այդ բոլոր ծառայությունները, և 10 տարով կնքվելու է պայմանագիր։ Այս սրա մասին էլ խոսենք, որովհետև կարծում եմ մեր հայրենակիցների շատերը կամ չգիտեն, կամ էլ այդքան ուշադրություն չեն դարձնում այդ կարևոր անվտանգային խնդրի վրա։ Այո, ասեմ ձեզ, որ կա պրակտիկա միջազգային, որ պետությունը որոշ իր գործառույթները տալիս է մասնավորին։ Բայց ինչպես ամեն ինչ Հայաստանում, ամեն ինչ գլխի վայր են անում և մանիպուլացնում են։ Օրինակի համար, ես ինչքան գիտեմ, անձնագրային հարցով երբևիցե մասնավորի չեն տալիս։ Բայց Միացյալ Նահանգներում, օրինակի համար, Միացյալ Նահանգներից ավելի լավ գիտեմ, Միացյալ Նահանգներում ամեն նահանգ իր օրենքները ունի և ամեն նահանգ իրն է որոշում, թե ինչպես վարվի։ Ասենք, թե Գեղարքունիքը կարող է մի ձև վարվի, Սյունիքը մեկ այլ ձև։ Որոշ նահանգներ իրենց կալանավայրերը հանձնեցին մասնավոր մենեջմենտի։ Խոսքը չի գնում բանտա խցերը հսկողներին։ Խոսքը գնում է խոհանոցի սպասարկումը, ճաշեփելը, տանել բերելը, բայց զինված անձնակազմը դեռ պետական այդ տվյալ դեպքում այդ շտատի ոստիկանություններ կամ կանավայրերի հատուկ ոստիկանությունը։ Կա այդպիսի պրակտիկա, օրինակի համար համասարաններում կաֆետերիան հանձնվել է մասնավորի առաջ, սա պետական կառույց չէ, ասենք, թե համասարան է, բայց կան պետական համասարաններ, որ մասնավորի են հանձնում։ Դա ինչպես է արվում առաջի հետին և ինչն է պատճառաբանությունը, որ այդպես են անում։ Շատ ժամանակներ պետությունը լինելով շատ բյուրոկրատիկ, իրենց մսխումները բյուջետի շատ են, հետևաբար իրենք հաշվում են, որ մի ուսանողին օրական 1000 կալորիա տալու համար պետությունը ծախսում է, ասենք, թե $5, մասնավորը $3 է դա անում։ Պետության համար ավելի լավ, այն պետությունը, որ մտածում է իր բյուջեի մասին, այն պետությունը, որ մտածում է իր քաղաքացիների դրամները չմսկելու համար, հարկերը չմսկելու համար, հետևաբար, բայց իրենք ինչ են անում, իրենք առաջին հերթին ներկայացնում են հանրությանը
հաշվարկ, ասում են նայեք, մենք հիմա բանտին ամեն մի բանտարկյալին պահելու համար ծախսում ենք $5, հիմա գալիս է մի ֆիրմա, ABCD ֆիրման, եւ այս ֆիրման առաջարկում է, որ մատակարարի նույն բանը, ինչ որ մենք ենք անում, դա մի բան է լավել, $3, եւ շատ ժամանակներ որոշ նահանգներում դա դառնում է ռեֆերենդումի հարց, դնում են այդ հարցը ժողովրդին, եւ ժողովուրդը որոշում է, որ բանտերում մատակարարեն պետական, սեփական կազմակերպությունն է, թե ոչ։ Իսկ այստեղ այդպես չի անում, այստեղ ամեն ինչ արվում է իրար մեջ մեջի, ես վստահ եմ այդ անձնագրերի հարցը տարու են մեկի, որ իրանց ծանոթն է, բարեկամն է, ունենալու են, այսպես ասած ռուսերեն բառը, ատկատ այդ գործից, ու ապրում են չաղ և երջանիկ, սա է իրենց նպատակը, ոչ թե խնայելն է ժողովրդի հարկատունների բանը, ուզում եք խնայեք, պարքերատրումները կրճատեք, ուզում եք խնայեք, ճոխ մեքենաներ մի առնեք Աննա Հակոբյաններին եւ նմաններին, ֆեստիվալ թող չանեն, պարոն, եւ 100 միլիոն դրամ օգտագործել, լիքը տեղ կա խնայելու, իսկ անձնագրայինը նույնպես եմ ասում, չլսված բան է, ես կարող եմ սխալվում եմ, կարող է կա ոնց է մի երկրում փորձ, կարող է մի աֆրիկան երկրում, որտեղ այնքան վատ են իրենց բյուրոկրատիան, այնքան վատ է գողությունը, որ իրենք իրենց չեմ վստահում, ասում են ավելի լավ է թող ֆրանսացիները գան մեզի անձնագիր տան, օրինակի համար, բայց ոչ մի քաղաքակից երկրում, դա ինչպես դուք ասցիք, անվտանգության հարց է, եկեք չմոռանանք այն 5000 անձնագրերը, որ կորել էին, եւ ինչ եղան, որտեղ հայտնվեցին, ում տրվեցին այդ անձնագրերը, ովքեր են այդ անձնագրերով այսօր օգտվում, չենք իմանում, ունենք կասկածանքներ, բայց չենք իմանում, ստույգ, որտեղ իրենք են հանձնաժողով ստեղծում, որպեսի քներ, հետո այդ հանձնաժողով փակում է հարցը ու վերջանում է։ Հիմա եթե մեզ ներկայացնեն, որ անձնագրերը տալը ավելի լավ է, եթե անեն ֆրանսացիները, եւ մենք ունենանք որոշ ապահովագրություններ, որ անվտանգության հարցի վերաբերյալ, եւ ավելի շատ, ասեմ, թող ժողովրդին այդ հարցումը տան, տեսնեն ժողովուրդը համաձայն է թե չէ։ Բայց պարոն Եղնիկյան, հնարավոր չի, որ օրինակ տվյալ ընկերությունը գրանցված լինի Գերմանիայում կամ Ֆրանսիայում, բայց դրա հոգաբարձուների խորուրդ են ասում, կամ դրանք լինեն թուրքերը։ Իհարկե, իհարկե։ Ինչպես մենք վստահություն չունենք այս։ Ես ավելին ասեմ, երկար տարիներ առաջ ես այս առաջարկը արել էի Հայաստանում, երկու օրենք, որ ընդունվի կոռուպցիայի մեծ քանակի կոռուպցիան, ամբողջովին կտրվի, մեկ, որ բոլոր ներկա եւ ապագա օֆշորային ֆիրմաները պետք է հայտարարեն, թե իրենց բաժնետերը ով են, եւ երկրորդն էլ, իհարկե, որը կիսատ պրատ արեցին, դա ապօրինի հարստացման օրենքներ, որը շատ կիսատենար է, շատ ահավոր վիճակի բաններ է, որ նիքը մարդիկ դրատակ պլստում են։ Հիմա ինչ վերաբերվում է ձեր հարցին, ինչի՞ սա, գրանցված լինեն, հա, գրանցված լինեն, հիմա եթե այդ ֆիրմայի բաժնետերերը չեն երևում, դու չես իմանում ով է, ես այսպեսի մի ֆորմուլա ասեմ ձեզ, արվել էր հանքերի վերաբերյալ, թե ինչպես են արել օֆշորային, այստեղից պաշտոնյաները, այն բուլկի էր, պոնչիկ էր, մեկի տենց Արամ, հա, որ 14 միլիոն նույնիսկ տվողն էր կա, չէ, մի կին գործարարքին էր, 14 միլիոն տվել էր, ուրեմն ինչ էին անում իրենք, 14 միլիոնը քեշ է տրվել, փոխանցումով չի արվել, այդ 14 միլիոնը իրենք իրենց ներքին կարգով օդանավակայանի ստուգող անձնակազմը, պասպորտ սեղանի եւ այլն մաքսայինները, մի ճամպրուկով այդ քեշը 14 միլիոն տանում են Կիպրոս կամ մեկ այլ օֆշորային երկիր, այնտեղ բացում են հաշիվ, հա, այնտեղ բացում են օֆշորային մի կազմակերպություն, մի հատ սիրուն անգլիական անուն են դնում այդ օֆշորային կազմակերպության, օֆշորային կազմակերպության միայնակ բաժնետերը լինում է այդ բուլկին, բուլկին ներդնում է քեշ գումարը,
այնտեղի բանկը չի ասում այս քեշը քեզ որտեղից, որովհետև իրենց օֆշորային համակարգում չեն արցնում քեզի որտեղից այդ գումարը։ Այդ գումարը դնում է ինքը իր օֆշորային հաշվի մեջ, օֆշորային ֆիրմայի անունի հաշվի մեջ, եւ մի սիրուն օր այդ օֆշորային ֆիրման Հայաստանում առնում է մի անկ։ Եվ մենք փաստորեն Հայաստանից գողացված փողերը, այսպես ասած, մաքրվում են, լվացվում են լվացքի մեքենայի մեջ եւ գալիս են նորից Հայաստանում, իհարկե այստեղ իհարկե կոպեկներով են առնում, դա էլ մի ուրիշ կոռուպցիա է։ Հերիք չէ, այդ փողը գողացել են եւ Հայաստանից տարել են, հետո էլ գալիս են Հայաստանի հանքերին տիրանում են ոչ շուկայական գներով։ Այսպեսի սխեմաներ են աշխատում։ Այս սխեման շատ շուտ կբացահայտվի, եւ որ օֆշորային ֆիրմաներին պարտադրվի օրենքով նախկին, ներկա, ապագա բոլորին, որ պետք է հայտարարեն իրենց բաժնետերերին։ Չեք հայտարարում, կորցնում եք ձեր բաժինը օրենքը, կորցնում եք, որտեղ մենք արդեն ունենք հիմնավոր կասկված, որ դուք լվացված կեղտոտ փողեր, գողացած փողերով եք ցարը։ Չեք արել, բարի եղեք, ասեք, թե ով է տերը, Քոչարյանն է, Ատովշորի տերը, Սենսակսյանն է, թե Բուլկինը։ Շնորհակալ եմ, պարոն Եղնուկյան, հուսանք մեր հայրենակիցները, երբ սկսվի շարժման վերակտիվացումը, փողոցներում, հրապարակներում ակտիվ կլինեն եւ ի վերջո մենք կունենանք ազատ, անկախ եւ ինքնիշխան Հայաստան։ Շնորհակալ եմ հյուրընկալելու համար։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ Նոյան Տապանի եթերում ինքնիշխանության ուղի հաղորդաշարներ եւ հյուրընկալել է ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Կարո Եղնուկյանին։ Հանդիպենք, ցտեսություն։